Geri deliler ve geri deliler amel altan ve ben hoşgümet bolur ağrımlı. Andradansını tuttan ne sasını iki andradan ne amut ne ilesin de tuttan. El haykamak amut mu? Çor stari ezman tanrıdan kıkatı mı? Geri deli nasıl kani yankan asıl hoşgü. Kani yankan. Korunun tanıkını kafeli. Asıl çın akıl bırakın arşısın. Ոչինչ ներկայացնի այս բանը սկսածը քան տարեկան։ Սա այդ ստախոսության շարքն է, հիմա ամեն մեկը առանձին այլևս չի, մի ամբողջական պատճառ է սուրբ, որը տարածված է մեր կյանքի բոլոր շերտերում։ Եվ մեր գերիներն են մեր վիճակում դիտում։ Նույն սպիտակն ասում։ Եվ բոլորս ենք այդպես, մեզ մարդիկ էլ որ կանգնացում դրական ասում։ Այնպես որ մեր ամբողջ նպատակը խորտին է, ձգտում է, որ ժամ առաջ մեր պլանները դուրս գալու։ Ժամ առաջ, որտու գաներ ամոթն է։ Այլևս անձնական հարց չի որևէ, հավաքական ամոթ է։ Եվ այդ ամոթը այս մարդկանց դեմքով է այդ ունի։